ԱՄՆ-ի, Ճապոնիայի և Հարավային Կորեայի երկրաբանական ծառայությունները անցած կիրակի օրը կորեական թերակղզում գրանցեցին 6.3 տասնորդական մագնիտուդ ուժգնությամբ ցնցում։ Հյուսիսային Կորեան այդ օրն իրականացրել էր միջուկային 6-րդ և ամենախոշոր ջրածնային ռումբի փորձարկումը։ Հյուսիսային Կորեան այսպիսով շարունակում է մեծացնել նախ և առաջ հարևանների նկատմամբ սպառնալիքը երկիր, որի ղեկավարությունը վերջերս էր սպառնում նաև հրթիռային թիրախիտակ առնել ԱՄՆ-ի խաղաղօվկիանոսյան տարածք Գուամի կղզին։ ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը, որը նախկինում հորդորում էր Չինաստանին հյուսիսի նկատմամբ ազդեցության իր լծակները կիրառելով ճնշումներ բանեցնել Փհենյանի դեմ, այսօր գտնում է, որ Չինաստանն այս հարցում հաջողության չի հասել։ Թրամփն այժմ քննարկում է այն երկրների հետ առևտուրը կրճատելու հարցը, որոնք բիզնես կապեր ունեն հյուսիսի հետ։ Այդ երկրների ցանկում է նաև Չինաստանը։ Պեկինի համալսարանում գործող կորեական թերակղզու ուսումնասիրությունների կենտրոնի վերլուծաբաներից Ձոնգ Գիլ Կիմի կարծիքով, հակաօդային պաշտպանության համակարգեր Հարավային Կորեայում տեղակայելով, Միացյալ Նահանգները ըստ Չինաստանի խախտում է ռազմական հավասարակշռությունը կորեական թերակղզում, դրա արդյունքում Հարավային Կորեան ավելի է կախյալ դառնում ԱՄՆ-ից, ինչի արդյունքում մեծանում է բաժանարար գիծը Հարավային Կորեայի և Չինաստանի, նաև Չինաստանի և ԱՄՆ-ի միջև, հենց այլ Հյուսիսային Կորեայի ռազմավարական ձեռքբերումն է, ասում է չինացի վերլուծաբանը։ Նրա նման շատերն են ասում, թե Հյուսիսը այս արագությամբ միջուկային զենքեր արտադրելու գործին է լծվել, քանի որ համոզված է, որ շրջապատված է թշնամիներով։ Ուրեմն հարկավոր է, ասում են վերլուծաբանները, որ ԱՄՆ-ն, Ճապոնիան և Հարավային Կորեան նոր երկխոսության միջոցով վստահեցնեն Հյուսիսին հակառակը և այսպիսով մեղմեն իրավիճակը։ Ի դեպ, Հարավային Կորեայում ամերիկյան հակաօդային պաշտպանական համակարգերի առկայությանը դեմ են նաև Ռուսաստանն ու Չինաստանը։ Վերջինս դիվանագիտական բողոք է հայտնել Հյուսիսին, իսկ ԱՄՆ-ի պաշտպանության նախարար Ջիմ Մեթիսը հայտարարել, թե ԱՄՆ-ն չի ցանկանում այս խնդիրը լուծել մի ամբողջ պետություն ոչնչացնելու եղանակով։ Պետություն, որն անտեսում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բոլոր որոշումները և շարունակում բալիստիկ հրթիռների և միջուկային ռումբերի փորձարկումները, որոնցից վերջինը կարող էր ունենալ 50-ից մինչև 120 կիլոտոն հզորություն, իսկ 50 կիլոտոնը արդեն 3 անգամ հզոր է, քան 1945 թվականին Հիրոսիմայի վրա նետված ատոմային ռումբը։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։